می بخند. انتو هنکی وخی یه پوتوریگن سرسپاس اشگت نره محبان یه گوده بدفت انونگ ویس مچونه این گرزک پاتی دیروچمه որ արդեն իրենց հետը չեր, պացագա եր, ներգա չեր։ 5,000-ի գերագում են ետկը, երբ որ Քրիստոս ավելի կան 5,000 ժողովրդի հաց և ծուղով գերագրեց, երեգոյան այդ պահեն ետկը ժողովրդը ծրվեցավ իրենց դուները, և Հիսուս իր առաքյաններով մուտքի շերվա երեգոյան ժամուն ըսավ, որ ճամփորդեն, նավելեն և լճագին մյուսկոմը անցնին, իսկ ինք քայլելով թևի լեր բարձրացավ աղոթելու համար, առանցինը լալու համար, իր հոգին մեջ Աստծո ներկայությամբ լեցվելու, զորանալու, որովհետև քալի օրերը դժվար էին, դակնավի, չարչարանքի և աստվածային առաքելության ճամփուն վրա փուշեր լային։ Մինչ աշակերտները նավելան և սկսան նավարգել, քրեթե 5 կիլոմետր վերափոխ երկարությունը լճագին, 4 կիլոմետր, որ ճամփորդած է նավարգած էին հանգած, սաստիկ փոթորի գլա, հովերը գպչեն, ալիքները գպաստանան, և նավը ընգրմելու ըստանալիքին ներքև գլա, առատյաններ գսարսապին գվախնան, և ավետարանը գսե մուտ կիշերին առավոտյան ժամը երկուք են ետներ, մտրին շաղ, լուսնի լույսին ներքև լուսավորված, լիջը փոթորիկներու և ալիքներու ամեհի, գայլակներուն ներքև անգգոր սվեին հանգարց մութին մեջ են ուրվագան մտերսան, ուրվագան շուկ կարդեցին, մոտեցավ այդ շուկը ուրվագանը, և ինչ տեսնան Հիսուս էր, որ չուրերում վրա են թե իրենց կոմ ուկար։ Մեր դերը Հիսուս հաճախ, և մեր Աստվածը հաճախ մեզի, երբեմն առանցին գցքե, երբեմն որովհետև ցույց կտար, թե Հիսուս մնայում է, որ իր աշակերտներուն հետը պիտի չլար, և որ անոնք առանցինը լային առանց դիրոց ինչ պիտնեին, եթե փոթորիկի նեղության անվտանգի դժվարության սանդիպեին, միշտ իրենց է պիտի չլար, ուզեց գիտնալ, որ աշակերտներ ինչպիսի թիր պիտի առնեն, որքանով վստահություն և որքանով թերահավատ են դակավին, տեսնելով և լսելով այնքան հրաշքներ, ըղրադես տլալով քրիստություններու, դակավին արդյոք թերահավատ են, որքանով իրեն գվստահին։ Եվ կիցավ, թե աշերտները մարդիկ էին, դգար արածներ էին, ու երբ Քրիստոս չուրերուն վրա են ալիքներու վրա են թեմի իրենց սկսավ կալ, բետրոս որ դեսավ մոտեցած է Իսուս, սիրտ արավ, ոգի արավ, և չուրերուն մեջ նետվեցավ, աչկերը թեմի Հիսուսի աչկերուն, և սիրտը թեմի Հիսուսի սրդին, հավատքով, անցկությամբ, գետրունացյալ վիճակով վազեց թեմի Հիսուսը, և չուրերուն վրա են սկսավ քալել Պետրոս, սակայն երբ անդրադարձավ, թե ինք ալիքներու վրա է, փոթորիկ կա, հով կա, և ամեհի ալիքներ, բացավ ու այն վարգյանին սկսավ ընգլվիլ, մենքալ, եթե մեր հայացքը, եթե մեր հավատքը գործընցնենք, եթե դեպի Քրիստոս մեր ընթացքի մեջ մեղքի, սատանայի չարին աշխարհեն դառնանք, գնգլվինք ձիգնի մեջ, մեղքի մեջ, փորձության մեջ, այնպես ինչպես քարը ինքնին, մեղքի խորհրդանի շեղող քարը չի գրնալ ջուրին երեսը մնալ, այլ հատակը գերթա։ Եթե մենք աշխարհի մեղքերով ձանապեռնված ենք,
չեն կրնար Քրիստոսը դեսնել, չեն կրնար Քրիստոսի հետ մեր կյանքի օրերը երջանկության, հոգեկան խաղաղության անցնել։ Ու Պետրոսի այդ ընգլման վիճակին Քրիստոս իր ցերքերը երկարեց և վեր բերավ, և նավակ ելնելով անուն շարնագեցին թևի ցամաք։ Թերը հավատությունը, կասկազամատությունը պատճաններ գլան, որ մենք երբեմն չհավատանք ճշմարտության, հերանանք մեր հավատքեն, բարբրվինք հավատքե և աստուծմե հերանանք, օդարանանք։ Այլ խոսքով այս հրաշքին ընդմեջ, եթե մեր առօրյա կյանքին հետ պիտի ներթաշնակենք և մոտեցնենք մեր առօրյային, մենք ալ կյանքի ամեհի ալիքներում կիմացենք ամեն օր, զանազան տեսակի փորձակներ, դժվարություններ, նյութական, տնտեսական, ընկերային, ֆիզիկական դժգարություն, հիվանդություն, անդերություն, առանձնություն կգարձենք, թե մենք մենակ ենք և փորձությանս, դժվարությանս մեջ անվեր, անդիրական, այնադենը որ Աստված կգանչենք, երբ որ հանգիստ ենք կյանքի ծովուն վրա, մեր կյանքը, մեր նավը խաղակ ընթանա, գմորնանք, որ ալիք կրնա ըլլալ, գմորնանք, թե փորձությանց և նեղությանց, ամեհի դժբախտությանց գնանք անթիվիլ, երջանիկ կսկան, քանի անստասեր, եսասեր, իսագետրոն կյանք կապրին։ Կյանքը հսկա ծովմն է, այդ ծովի ալիքներ երբեմն խաղաղ գլան, երբեմն գփոթորին, այդ փոթորիկները մեզ թիմակալող մարդահրավերներ են, թե մենք որքանով պիտի կարողանանք մեր հավատքը պահել, հոպ, մեծահարուստ հոպը նման փորձության ենթարկվեցավ, Աստված իր հավատքը փորձեց, իր յոթազավակները ընտանիքներով գործուցուց, իր ունեցված գալվածները, հողերը, հաշտերը, իր գենթայները փոլորնա փճացան, նույնիսկ իր գինը ըսավ ինչ ուտակավին ազդոգը հավատաց այն Աստուծո, որ այս բոլոր ճշմարտությանս պատճառ եղավ, զավակները, թորները բոլորը գործվեցան, իր երեք ընկերները մտերիմ եկանսին, ինչ տեսակ հավատք ունիս, որ տակավին կշանակես հավատքի մեջ, սակայն հոպսավ, մեր եկա աշխար եպ իր մեր երթամ, այս իմ հավատքս չեմ ուրանար։ Պետրոս Սարափիան, երբ որ վստահությամբ ինձին հանցնեց Քրիստոսին, վստահեցավ ամբողջությամբ Քրիստոսի գոմե արինք նված ծեպի Քրիստոս վազեց, չուրերուն վրա են գկալեր առանց անդրադառնալու, և մենք ոպես դգարը առանձնել, եթե հիվանդ ենք, եթե դգար ենք, եթե թագմ ունինք, եթե մեր թեմ անարդարություն եղած է, զրգված ենք, անդեր, անդիրական, քորչունինք, եթե մեր այդ վիճակին մեջ մնանք, մենք գնգղմինք ավելի խորը գերթանք, ավելի մեր դժբախտության մեջ, մեր ցավերում մեջ գգործվինք, հատակը չուրերուն գնգղմինք, բայց երբ լեցունենք, և մեր հայացքը, մեր աչկերը, մեր սիրտը գաված ենք Քրիստոսի, անպայմանական կերպով, առանց պայմանի, անցնված ենք Քրիստոսի ցերկերում մեջ, այնադեն հրաշ կգադարվի, գույերը կտեսնեն, գաղերը կքալեն, հիմանքները կփրշկվին, փանդայաններում շղթաները, սատանայի կողմէ թե մարդոս կողմէ շղթաները կխորտակվին, և մենք մեր տիրոջ հետ հավիտյան և խաղաղ վիճակի մեջ կողունակ կմնանք, աշխարհի վրա խաղաղություն կլա, ինչու այսօր աշխարհը կփոթորկած է, երկիրներ, պետություններ, ասքեր, թեմքիմաց, մարդահրավերներ, ըստանություններ,
Արթար թե անարթար, խուճապներ, մարդկային, խրյատներ, բարաբանքներ, ինչու որովհետև բարբված են Քրիստոսե, բարբված են հավատքե, երբեմն ազո անոնց իրար կսպանեն, որովհետև դժմարիտ հավատքե բարբված են, դժմարիտ աստված բաշխութենը հերացած են, Քրիստոս չսեր, հրման չի դա, որ սպանենք իրար, այնքան են, որ մեր հավատքը սպանալ հիդակ չէ, այնքան ադեն, որ ավետարան դժմարությունները չեն ոտնագողված, Միդի կար ժամանակն որ մենք միդի բաշխանենք այդ հավատքը, այդ ավետարանը Քրիստոսի համար միդի սուր պատրացնենք, բայց ոչ թե անիմաստ աշխարհիկ մոլության համար, աշխարհագալական ցկումներով եւ եսագետվող միջակ ընթացքով ասկի թեմ, թակավություն, թակավության թեմ, եղար եղբոր թեմ, ելե այսօրվան հրաշքը, որ Քրիստոս ջուրերում վրա են քարեց, թեպի ուր քնած, թեպի նավակը, այնտեղ ուր առաքյալները խմբված էին, այդ նավը մենք ենք, եկեղեցին է, առաքյալները մենք ենք, աշակերտներ, որ նավում մեջ ենք, Հագարակ, թուրսեն, փչող, հովերում, հոս ապահով եք, նոյան դաբանը, որպես աշխարը գնլա, չհեղեղներու մեջ գնա գոսվիլ, բայց Քրիստոսի նավը եկեղեցին, ցեզի փոր տեսակի փորձության ստեմ, ապահով թևի նավանքիս կդանի, քանի Քրիստոս մեր հետն է, եթե ոչ ֆիզիկապես, քոնե իր ներկայությունը հոգեպես, մեր հետ է, որ ղեկավարե այս նավը, աշխարհի նավը, աշխարհի մարդկությունը, քրիստոնյական եկեղեցին, եւ մենք որ մգրդված ենք եկեղեցու մեջ երկրության անունով, Քրիստոս մեր մեջ կապրի, եթե նույնիսկ մենք հերանանք ադենադեն, ուրանանք, թավենք, մորանանք, եսասիրական կամ այն նպատակներով բարբվինք հավատքե, բայց մեր սրտերում մեջ Քրիստոս պատրաստ է ամեն վայրյան, ինչպես Պետրոս, որ գնդել մեր ծերկ երկարեց Հիսուս եւ վեր հեռավ։ Ով այսօր ճուզեր, որ Քրիստոս իր ծերկ երկարե եւ մեզի դուրս բերե մեր անցուկ վիճակներեն։ Չի գա մեկը, որ իր կյանքի մեջ նեղությունը չունի։ Ես եմ քաշալերվեցեք սա Հիսուս, ես եմ մի վախնակ, կյանքի փորձակներուն թեմ, թշնամության ստեմ, Նեղության ստեմ, վտակներու թեմ, ըստանալիքներու թեմ, մի վախնակ աշխարհեն, քան ես հաղթեցի աշխարհին եւ ես ձեր հետ եմ։ Ձեր հետ կկալեմ ամեն օր, կպայքարիմ ձեր հետ, մեղքի թեմ, սատանային թեմ, որպեսզի ձեզ իմ քրգերուս մեջ առնեմ որպես քարնուկ եւ իմ հորս օգով դանիմ։ Մի սրտ թողիք, մի վախնակ, մի դարադուսիք, մի շփոթիկ, ես ձեր հետ եմ, այնքան ադեմ, որ մեր սրտերում մեջ Քրիստոսը ունինք, մենք չենք վախնար, ող առաջնորդ ըլլա Քրիստոս մեր քայլերուն, կյանքի այս ալեգոց ամեն տեսակի փորձության ստեմ, մեզ առաջնորդ է թևի խաղաղ նվանքիստը, ուր ազո ներկայության, չկա պատերազմ, չկա մահ, չկա հիվանդություն, այլ ամենքս Աստծո շնորհով պիտի ստանանք մեր վսակները, եկնային արքայության սեղաններում իր հետ մասնագեսը լանք, օրհնյալ եք, օրհնան եղերուկ, Հավիտյանս, Հավիտենինց։ Եվ ուրմեզ ամացակացային բարբարում,